Արմինե Գրիգորյան, երգչուհի, դերասանուհի։ Նկարահանել է շուրջ 10-ից ավել տեսահոլովակ։ Նյու Յորքում երկու անգամ արժանացել է Big Apple երաժշտական մրցանակաբաշխության տարվա լավագույն ոճային երգչուհի, Մոսկվայի Հայաստանի տարվա երգ մրցանակաբաշխության ժամանակ տարվա հումորային ժանրի երգչուհի մրցանակներին։ Աշխատել է Դար 21 հեռուստաընկերությունում, որտեղ հեղինակել և վարել է «Իմ արև» հաղորդաշարը։ 2009 թվականից զբաղվել է բիզնեսով։ Առաջին իսկ օրից երգչուհին տարբերվեց իր ոճով և ձեռագրով, ստեղծելով անուն, որը ծանոթ է բոլորին։ 2022 թվականին արժանացել է Արմենիկոս ազգային մրցանակի։ Նրան ներկայացնելուց պարզապես ասում են՝ Արմինե Գրիգորյան։ Արմինե Գրիգորյանը հայ մշակույթում ներդրած ավանդի, տասնամյակներ շարունակ անփոխարինելի տեղն ու դերն ունենալու, սերունդների կրթման, գեղարվեստական արժեքների ստեղծման և պահպանման համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Շնորհակալ եմ, շատ բարի երեկո բոլորին։ Տեսնում եմ շատ գեղեցիկ դեմքեր, ծանոթ դեմքեր, հաճախ նման բաներ կազմակերպեք, որպեսզի գոնե կոլեգաներով այստեղ տեսնվենք։ Ջերմ համբուրներս բոլորից, շնորհակալ եմ հիշելու, գնահատելու համար։ Շնորհակալ եմ։ Եկեք ծափահարենք Արամին, որովհետև ինքը շատ հաճախ էսպես լավ բաներ է կազմակերպում։ Անընդհատ ինձ հրավիրում է, ես անընդհատ չի ստացվում գամ, այսօր վերջապես եկել եմ։ Արամ ջան, ապրես դու, միշտ սենց կազմակերպչական, տաղանդավոր և սիմպատիչնի մնաս։ Բրավո, ծափահարում ենք շատ բարձր։